Նկարիչ Աշոտ Բայանդուրի ընկերները, հարազատներն ու արվեստի երկրպագուները հավաքվել են մի հարկի տակ զրուցելու ու նրան հիշելու։ Նախ եւ առաջ ապրում էր ինտենսիվ ակտիվ կյանքով եւ դա մոծել նախ եւ առաջ արվեստին։ Նա ստեղծագործում էր իր ուրույն ոճով։ Նրա ձեռագիրը ճանաչելի է հազարավոր կտավներից։ Աշոտ Բայանդուրն իր գործերում կարևորում էր թվերը, նշաններն ու պատկերները, հենց 12 թվին վերաբերող վարկածները շատ են։ 12-ի մանիֆեստը ապացուցում է, որ այն ուներ այսպես դասակարգված նշանակություն, 12 առաքյալներ, նա 12 օրներ։ Հետո եթե ապրեր երկար, ինձ թվում է Բայանդուրը կփոխեր նաև 12-ի խորհուրդը, ավելի մեծ խորհուրդ կստանար։ Աշոտ Բայանդուրը ստեղծագործում էր մարդկանց երևակայության հետ խաղալով։ Նրա կերպարները միաձուլվում են կամ վերածվում երկրաչափական պատկերների, կտավներում մենախոսություններ ու երկխոսություններ են։ Նկարիչը սահմաններ չէր սիրում, շրջանը երբեք չէր օգտագործում իր նկարներում։ Խոսելը դժվար է, որտեվ խոսում են հիշողությամբ, հիշելով ինչ որ բաներ, բայց Աշոտի երևույթը անընդհատ ներկա է։ Ինքը այ ամեն օրվա այդ ծնվող լույսի հետ բացվող այն երևույթն է, որի պակասը մենք այսօր շատ ենք զգում։ Հավաքույթը մեկ այլ առիթելուն էր՝ լույսը տեսել Աշոտ Բայանդուրի կյանքի ու ստեղծագործությունների մասին պատմող գիրքը։ Հեղինակներն են Ինեսա եւ Գրիգոր Գաբայանները։ Գրքում տեղ են գտել նաեւ նկարչի մասին նրա մտերիմների հուշերը։ Անի Սողոյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։